Բարձրաց, շնորհակալություն հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ ես շնորհակում եմ քննարկել մեր գիտությանը կրթությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք լեզվաբան Աճակիցներ հասարակական կազմակերպության հիմնադիր Անի Մանուկյանին, اني շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերելու համար։ Եկեք սկսենք այդտեղից, թե ի՞նչ կազմակերպություն է Աճակիցները եւ ի՞նչ առաքելությամբ է ստեղծված, ի՞նչ նպատակներ է դնում։ ըհը Աջակիցներ հասարակական կազմակերպությունը ստեղծեց մի խումբ ենթոսիաստների, այսպես ասած, գաղափարից բխած, այն մարդիկ էին ովքեր իրականումը տահոկված էին միգուցե դրական փոփոխություններով, որը պիսի հայաստանում լիներ, եւ մենք բաժանեցինք չորս հիմնական, այսպես ասած, բաժինների՝ կրթություն, բնապահպանություն, բժշկություն եւ մշակույթ։ Ավելի ակտիվ հետագայում եղավ կրթական բաժինը, քանի որ իրականում 2006 թվականին երևի թե շատ ավելի կարիք ղար կրթական ծրագրեր անելու հատկապես մենք ճեշտը դրեցինք խոցելի խմբերի վրա ունենք 300 շահառու Հայաստանի բոլոր մարզերից, որոնց խոցելի խմբերի երեխաների հետ բարբերաբար տարատեսակ միջոցառումներ էին կազմակերպում կրթական, այնտեղ իհարկե բաց չէին թողում Անգլեյնի դասավանդում, ճորհանդիպումներ, ուսուցում եւ այլն։ Ուրախ եմ նաեւ ասել, որ Պաշտպանության նախարարության հետ մեկտեղ նաեւ արեցինք մեկ նախագիծ, որը շրջանառակներում մեզ փորձեցինք Մարի Իզմիլյան մանկատան երեխաների ներգրավ ավել կրթական ծրագրերի մեջ անկեղծ ցանկանում ենք, որպեսի մանկատներից հետո երեխաների ուղղվածությունն այն դեպի կրթություն, ավելի շատ տեսնում ենք զինվորական կրթության մեջ, որը որպիսի հետագա Մոնտեմելքոնյան ռազմական դպուսնարան ընդունվ էին, ունի աշխատանք ունենային, այն կարողանան ապավոված լինել բնակարանով եւ այլն եւ այլն։ Կարել են տարատեսակ, այսպես ասած, աշխատանքներ, ավելի շատ փող կապակցված են եղել մշակութային եւ կրթական ծրագրերին։ Գրոթելի եք ասում սոցիալապես նկատի ունենք սոցիալապես օրինակ աշխատանքի Թե ենթադրենք թե կներեք ենթադրենք ասենք թե կրթության տարբեր, հա, այդ դժվարություններ ունեցող, չգիտեմ, տենց հաշմանդամություն կա, այլ ինչը կարող է։ Ա գիտեք ոնց հետաքրիր հարց եք տալիս, որտեղ հերա 2006 թվականին երբ իմնացին դեռեթե այդքան շատ նյարդաբանական մասին խոսք չէր գնում, ինչ որ հիմա, որի համար ես շատ իսկապես ուրախ եմ և մենք փորձ ենք ունեցել նաև աշխատելու հույսի ավանի բնակցության հետ, գիտեք, հույսի ավանում հիմնականում ոչ միայն խոցելի խմբերն են, սոցիալապես, այլ նաև կան բավականին շատ երեխաներ, որոնք ունեն հաշմանդամություն։ Այնտեղ էլ հույսի հույսի ավանի հետ աշխատանք տարված աջակիցների կողմից, ոչ միայն կրթական, այլ նաև աջակցող որովհետեւ մենք փորձեցինք նաև անվասայլակ վերցնել եւ տալ այն ընտանիքներին, որոնց երեխաներ անվասայլակներն արդեն գրեթե машվել էին և մենք կարծես միջնորդ հանդեսացանք IRD Ամերիկյան բարեգործական կազմակերպության հետ, որը փչાવուկ փակվեց։ Անի դուք դասավանդել եք Հայաստանում, հետո փոխանակման ծրագրով մեքնել եք միացյալ նահանգներ։ Իս արդեն 25 տարուց ավել դասավանդում եմ ակավաշեմ 2012 թվականին դիմեցի յեիտասարտ դասախոսների վերապատրաստման ծրագրին, ամերիկյան պետքարտուարության ծրագրերից է գրքաթաթաշակային։ Վիճակահանությամբ են որոշում, թե որ համասարան պետք է գնա և այդ համալսարանն էլ պետք է անպայման ունենա լավ պատմություն դրսից հետազոտող ընդունելու փորձ պետք է ունենան աշխատելու միջազգային այսպես ասած մասնագետի հետ եւ ինձ բաղդ վիճակվեց լինել մեկ կիսամյակ հունվարից մինչեւ մայիս ամիսը Ալիզոնայի Պետական համալսարան միջյալց համարվում է ամենամեծ համալսարանից մեկը Նյացիալ նահանգներում բավականին մեծ ֆինանսավորում է ստանում պետական կողմից բավականին լավ զարգացած են հատկապես աստղաֆիզիկայի բաժինները հետաքրքիր փորձարություն ունեցել եմ այնտեղ։ Ես դասավանդում եի բրիտանաբանություն, որտեղ ես նաև իմ երկրորդ մասնագիտությամ բրիտանաբան եմ։ Այդա, քանի որ դասավանդելու ընթացքում հասկանալի դարձավ, որ միայն բրիտանականությամբ սահմանափակվել սխալ է սխալը, որովհետև կա ընդեղն արդեն Ամերիկա բանության բարոկանին հետ ակրքի իր պատմական մաս, որը բաց էր մնում, ես առաջարկեցի ծրագրին գրեցի ծրագիր, ծրագիր ներկայացրեցի, ըստ ծвори ցանկանում էին դեղ մշակել ծրագիր։ Բերադարձա Հայաստան ունենալով իմ հետ այդ ծրագիրը Ամերիկա բանության ծրագիրը, որը պետք է ներդրվեր պետական բուհերում բակալաբյատի համարեր նախաթեզված։ Անի այնու ամենայնիվ ցանոթ է, հա, թե թե մեր քրթական համակարգին, թե ամերիկյան, ուզում եմ մի փոքր խոսենք, մի քիչ խոսենք այդ երկու քրթական համակարգերի տարբերությունների մասին, իշ ներ որ ձեզ գրավիչ թվաց, հա, ամերիկյան բարձաբուն գրթուսյան մեջ, որը կարելի է հույթպես դերապոխել կամ ադապտացնել ինքը երկրում <fiery> եմ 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 եմ, որ եմ, եւ որոշակի հաջողություններ ունենալ։ Ահա։ Իմիջաբար ցասեմ որ երբ ես մេգնում եի ինձ հաջողակի իմ կոլեգաները, այսպես ասած գործատուն զուշացրեցին, որ միգուցե այս մեկնելը կես տարով դառնա ճակատագրական, միգուցե այլևս հնարավորություն չլինի վերադառնալու դասավանդելու եւ այլն եւ այլն, բայց գիտեք ինձ ոչինչ չկանգնեցրեց նրա համար, որտեւ ես շատ եյի ուզում հասկանալ, թե ինչ ասել է միջազգային կրթության եւ հատկապես Միացյալ Նահանգում, ինչ ասել է ուսանող լինելը, եւ երբ երբ ինձ հնարավորությունն ձերեց լինել նահանգներում, ես փորձում եմ ամենայն ամեն որքան հնարավոր է շատ երգրաված լինել։ Ես իրականում պետք է լինեի parzapos ditog մեթոդաբանությանը։ Ես կարող եմ, ես դասերի, ես ընտրել էի 4 դասընթաց, որին ես հաջախում էի, ես պետք է պարզապես հետևեի, թե ինչպես են այս դասընթացները իրականացվում, ի՞նչ մեթոդաբանություն է կիրառվում։ Բայց ես չեմ ամանապահկվել դրանով եւ ես շատ եյի ուզում մտնել, այսպես ասած, ամերիկացի ուսանողի մաշկի մեջ mm -hmm. հասկանալու իրականում դժվար է սօրել միացան դարաններին թե՞ չէ։ Եվ ես կարող եմ ասել, որ վստահաբար ասել, որ իրականում շատ ծանր է ուսանող լինելը, հատկապես այն դեպքում, որ մեծամասամբ սովորում են վարկերով, ոչ մենուսանողական վարկեր, mm -hmm. պետք է վերադարձան։ Այդ շատ մեծ պատասխանատվություն ունենց համար հատուկ ուսանողներ են ուսանողներեն, որոնք իրականում ընտանիքի կողմից աջակցություն կարող են ստանան եւ այլն եւ այլն։ Այսինքն ուսանողը միանգամից մտնում է այս դժվարությունների մեջ եւ մեծ պատասխանատվության շղթայություն։ Այդ պատասխան դրությունը, հա, ստիպում է ավելի լավ սովորել եւ ավելի պատասխանատու զգալ։ Ավելի պատասխանատու զգալ, բայց ես հետաքրքիր զուգահեռներ եմ ուզում տանել, որ երբ առաջին կուրսի բակալավրիատի դասերն էի վերցրել եւ խոսեցի իմ գոհեկայի հետ դասերից հետո խոսություն ունենք միասին փորձի փոխանակում որպես, ասում է, որ եթե ճիշտ չկազմակերպես դասընթացը, հատկապես եթե մեծ հասարան է, շատ դժվար է ողել որտեվ գիտեք հիմա կան հեռախոսներ, կան պլանշետներ, անթwidehatմեջն են, գիտեք նաև այնտեղ մի քիչ դժվար է ուսանողին շատ խիստ նկատողություն անել, որտեվ դա իրականում արդյունքների ոտնահարում կարի կարող է համարվել, դասախոսը որպես կանոն միշտ շատ աչալուրջ է այդ հարցերում։ Պարզապես ես հիացած էի դասընթացի կառուցվածքից, լեզվաբանության միջալուս դասընթացեի վերสนում եւ ամեն ռոպեն հաշվարկված էր։ Նա, նա գիտեր նա այս ժամի արդեն դասի կեսն է հոգնած են ու նորը պետք է այս մի առաջա առաջա դրանք անել որպիսի մի փոքր կոտրենք այդ հոգնածությունը որպիսի էլի մոտիվացնենք որպիսի ուսանողը ներգրավածն էին շատ խմբային աշխատանքներն էին շատ թիմային աշխատանքներն էին շատ այդ տեսանյութերը պարտադիր պետք է լինի ուսանողի ներգրավածությունը շատ մեծ է այսինքն ինտերակտիվությունը շատ ավելի բարձր է քան շատ մեծ է ինտերակտիվությունը եւ ուսանողի ներգրավածությունը նա շատ մեծ։ Իրականում դա այն շատ դուր եկա եւ ուսան ուսու դասախոսի պարտ բայց բարդաճանաչությունին շատ դուր եկա որ ես հիշում եմ մի անգամ մենք զրուցելով բարսլոնում այնգլիសារան ասաց կներես իմ դասը սկսում են դուք մի քիչ կարող եք ուշ գալ բայց ես ուղիղ ժամը 3-ին պետք է լինեմ ամբիոնի մոտ կանգնած դա այլ ին շատ հետաքրքիր դրանք միգուցե փոքրիկ բաներ են դետալներ են էպիզոդիկ բայց դրանով է ստեղծվում այն մեծ այսպես ասած ուսուցողական ցումնական գործընթացը որից դու իրականում զգում ես դա արդյունավետ է <strong>պրոդուկտիվ է թե ոչ</strong> ըմ պոինտը նա գներում շատ մեծ եղավ ոչ միայն որպես դիտող այդ մեթոդաբանության այլ նաև հետազոտող որովհետեւ հենց մյացալ նա գներում էր որ իմ ակադեմիական ղեկավարի օղորտմամբ ես սկսեցի ուսումնասիրել հայկական հարցը մենք դրան դեր կգանք հա մենք դրան դեր կգանք ես քիչ առաջ որ ասում եիկ որ շատ ավելի դժվար դժվար է սովորելը ամերիկանոսան ողի համար արամերիկացի ուսանողի համար, ուսանողի համար. Ա, դա դուք որտե՞ս առավելությունը եք ասում թե դերուս։ Ես կարծում եմ ես լինելով որպես մանկավարժ որ չի գիտեմ, միգուցե շատ մանկավարժներ լինեն, որ համաձայն չլինեն ից հետ իմ փիլիսոփայությունը դասավանդման ալի որ ցավը մեծ պետք է լինի, որտեվ երբ որ ցավը մեծ է ինչ որ բան մնում է, որ ցավը քիչ է, է միգուցե եւ ծուլանում է ուսանողը, ելեմ ասում հիմա ուսանողները շատ զբաղված են։ Պլանշետ, TikTok, չի գիտեմ, ուս վիդեոներ, տեսատեսք։ Էլ իհասած որ ելի իհասած որ բ Ստվար հատվածը նաև աշխատում է։ Այո։ Այնտեղ որում հնարավոր է որ ժամերը զուգադիպեն, ասենք դասից հետո չի աշխատում եւ եյու. շատ հաճախ կարող է նախապատմությունը տալ աշխատանքին։ Ասենք ճրճանում աշտանկին եւ ոչ թե դասին, որտեւ գիտի դրա համար չի պատրաստվելու, ոչինչ չի լինելու։ Բացի բացի այդ ունի իսկ հիմա մեր համարսարաներ ու մտածվում են որ հա նույն նույն առարկայի դասավանդման մեխանի բան մցնել, այդպես ասենք, ուսանողը կարող է նույն դասը խոսի ոդ, կալ այսին ժամին այսինչ կամ այսին ժամին ու դե այս հատ գրաֆիկ ունեն ա, ա, որ պիսի կարող է ավելի քիչ ճկուն լինի որտեղ որտեղ աշխատում են ավելի շատ այո Եղել են դեպքեր, երբ որ այո, խստություն եղել է ուսանողի նկատմամբ, բայց երբ որ խոռանում ես եւ զգում ես, որ ուսանող իրականում ստիպվածի աշխատել, որովհետեւ մի ակտի աշխատող ձեռքն է ունի հաշմանդամություն ունեցող ծնող, որին անրաժեշտ է հոգ տանել եւ այլն, դեպքում մի փոքր փորձում ես megen վերաբերվել այդ հարցերին, բայց երբ որ չարաշահում են ուսանողները արդեն այդ, այդ աշխատանքը դարձնում են ģեր կարևոր, շատ ժամանակ նաեւ գլուխ պահելով, դա արդեն իմ համար անընդունելի է, որովհետեւ 4 տարին, 2 տարին թեկուս շատ երկար ժամանակ չի, որ պիսի ժամանակ vatնես։ Ես շատ եմ ծրուցել ուսանողների հետ, ավելի երկար աշխատել եմ մանկավարժական համասանի օտալեզնի ֆակուլտետում, հետո է միջալ 3 տարի աշխատել եմ Երևանի պետական համասանի ռոմանագերմանական բան ֆակուլտետում եմ աշխատել գործնական եւ պրակտիկ թարգմանությունների ամբիոնում եմ աշխատել որպես դասախոս, ելի շատ եմ ծրուցել մանկավարժական համասանի ուսանողների հետ։ Ունեցել եմ տղա ուսանող որոնք բավականին իներտ էին եղել, եւ մսուդ հետակրությունից ավելի ցավ ապրելով որ ինչի է ժամանակ կորցնում այս արագ տեմպեր ունեցող մեր կյանքում ժամանակ կորցնել եթե մի տեղ կորցնում ես ժամանակը ապա մի այլ տեղ հաստատ շատ ավելի պետք է տանջվես որpիսի այդ կորսածը դեդ բերես իսկ մեր կյանքը շատ կարճ է հիմա էլ շատ արագ ընթացել լիքը բանկա սողորելու հիշում եմ հետակրքի դեպքեր զրուցեցի ուսանողիս հետ դղայր որ բանակի ծեր վերադարձել ասում այ դու ինչ ես անում օրինակ էստեղ ինչու ես սողորում շատ անկեղծ ասեց ասեց բա ես որ դիպլոմ չունենամ ով աղջիկը դա։ Դա իմ ամանը ամնաց սարսափ է լինել, որտեւ իր միゃ մոտիվացիան բուհում աստորին սովորելու, ճակերտավոր սովորել։ դա սովորելը չէր կարելի համարել։ Փաստորեն այն էր, որ իր ասեմ, որ բարձրագույն կրթություն ունի, դիплом ունի, այսքան թուխտ ունի, բաց գիտելիք չունի։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր երկրում աստի ճանաբար փոխվում է։ Արդեն իսկ փոխվել է դիպլոմի կարևորությունը գնալով նվազում է, բայց միևնույն է կրթության մոտիվացիան չի դառնում, հա, ամենագլխավորը, որ Ես uzum am լավ մասնագետ դառնալ։ Միգուցե գիտեք, ունենք լավ ռոլա դերային, այսպես ասած մոդելներ։ Ես շատ կարևորում եմ ռոլային մոդելների դերը, ռոլ մոդել ասվածը, օրինակ նահանգներում դա շատ մեծ կարևորություն ունի։ Ես հիշում եմ հնարավորություն եմ ունեցել մասնակցելու մի կոնֆերանսի գիտաժողովի, որտեղ շատ կարևոր ոչ միայն ամերիկայի համար, այլ նաև աշխարհի համար կարևոր, այսպես ասած մարտիկ էին եկել, ովքեր կիսվում էին իրենց։ Օրինակ Facebook-ի նախկին ղործاطի տնորենն է այդ այդ կարքի, այսինքն այդ կալիբրի մարտիկեին եւ նրանք իսվում են իրենց փորձառությամբ եւ ասում, որ եթե ես եթ չսովորեի, բնականաբար ես չէի հասնի սրան։ Միգուցե մենք մեր հասարակության մեջ դերովս չունենք այդ կարևոր դեր ռոլ մոդելա, այսպես ասած դերային մոդելը, որ տեսնելով մենք, ասենք, «Այո, եթե ես իր պես սովորեմ, դժվարությունների միջով անցնեմ, միգուցե ես էլ մի օր կհասնեմ սրան»։ Միգուցե դուք մանկավարժական համար սանում եք դասավանդել երկար տարիներ։ Ես էս հարցը չէի նախաթەسել, բայց Իվ, հիմա դուք որ օրինակը բերեցիք, հա, թե դե�, թե ինչ շարժի թով էր, հա, ինչ նպատակադրությամբ ێرնա սովորու մանկավարժական համար սանում այդ բանակ ծառայած, հա, տղան, որի մասին ասում եք, ես էս հարցը ցակեց։ Դուք արդյոք չէի գզու մանկավարժական համար սանում դասավանդելու ընթացքում, որ տարես տարի, հա, դիմորթների այսպես վորակի անկում, այնքան գրավիչ չի, հա մանկավարժ դառնալ այսօր մեր երկրում, ընդ որ մինչև այս վերջի տարիներին բաժիններ են փակվում, որովհետև դիմորդներ չկան։ Արդյոք չես զգացվում այդ տենդենցա։ Գիտեք, ոնց ես ամեն մանկավարժ գալիս են դառնալու նրանք, ովքեր, ես չեմ ասում, հա, առասարա կամ Դաստիս մանկավարժի աշխատանքը պետք է շատ բարձր վարձատրվի։ Ոչ մի այն դրաման, որ ես ես դպրոցի մանկավարժ չեմ։ Դե դրանք իրար է փող կապակցված են։ Դուք հիմա խոսում եք մասնագիտության գրավշչությունից, հա՞։ Չէ, ուզում ասեմ, որ շատ բան պահանջել մանկավարժական բուհից, երբ որ մենք մասնագետներ ենք ստեղծում, ով գնալուա դպրոց եւ ստանալուա 80000 դրամ, արդեն մոտիվացիա ունեմ։ Եկեք ու համեմատենք ասեմ։ Մոտիվացիան լրիվ կորնա։ Դա յենքերից մեկն է ամանում բարձրաց ինչ ասում դբրոցում շատ լավ սովորող հա շրջանավարտը ավարտողը ուզենա բարձապես մարդկա որ իրեն մանկավարժը զգում, հա ցանկանում է երազում է դառնալ սուցիչ, բայց հասկանում է, որ հա կանքի այս պայմաններում չի կարող ապրել, հակառակը եթե տղաներ են եւ այդպես մեր մենտալիտետով ավանդաբար տղամարդու ուսերին է դրված ընտանիքի ողսը։ Եվ դա ուղղակի այդպես պատաշ է դառնում, հա կոճանապարին, որ պիսի գնաց մանկավարժ դառնալու, բայց լիքը բաներ են մեզ առանջեր, հա նորից գravչությունը բարձացնելու սուր շիար կապանքի։ Գիտեք, եթե ես էլի մանկավարժական համասարանում աշխատելու հետ զուգահեռ հեր հնարավությունների ունեցած աշխատելու օլուի համալսարանի փորձագետների հետ, ովքեր 3 տարով շատ մեծ ծրագիր արեցին հնարօպետությունում եւ հատկապես հրթական և հատկապես մագարաժական համասարանում ես թարգմանիչն իջնեի, որ կծված է, ես շատ եի զրուցում նրանց հետ, եւ երբ, երբ պատմում էին այն բոլոր ճափանիշները, որ պետք է ունենա մագարաժը դասարան որ թุลտվություն ստանա որ պիտի սկսի դասավանդել, ոչ թե մագիստրոսական, այսպես ասած աշճանը ճավարտի, նա չի կարող դասարան մտնել։ Միջյալս բավականին դժվար մրցակցություն է մագարաժական համասարան ընդունվելը։ Հասկանում եք, մենք էլ պետքamia խորը մտածենք վերլուծություն անենք։ Ինչու ենք հիմա, ինչու է այսքան թերագնահատված մանկավարժի, չէ, աշխատանքը կարևորություն ու դերը։ Իրականում մանկավարժը շատ-շատ կարևոր դեր ունի։ Մանկավարժը ոչ միայն փոխանցողն էի՝ առարկան, այլ նաև սերո սերում կրթողը, օրինակ ծառայողը։ Եթե եթե հիմա շատ եմ լսում անցած տարի երբ լորիում էինք հետաքի մի բան ականատես եղա ոչ թե ականատես եղա հոգուսում էին լսեցի որ ուսուցիչը գալիս է դասարան ասում դուք զբաղվեք ձեր հերախոսներով ես մի քիչ վիվարո խաղամ։ Միջոց կին է դա։ Այդ այլ արդեն տեսակ անհասկանալի adaptation է, አይደል, այս արժե զերկումն է մի տեսակ, եւ մանկավարժ դերի կարեւորության։ Եթե աշակերտը անդատեսնու եւ առող խաղացող մանկավարժ։ Ինչ է։ Բայց ուրիշ արծի մենք երբ որ երա հոսով զրուցում ենք, դուք չափազանց շատ էի կարևորում, հա, ամերիկյան հանրակրթության մեջ նախագծային ուսուցման դերը։ Ինչ է, ինչա, ինչ տարբերություն է դիմաստով, ինչ է տալիս նախագծային, հա, ուսուցումը անգից ասած ամենաինչը սիրած եւ ամենահետաձգիր մասն է դասավանում, եւ եթե դա դեպքը չսիրած եւ սիրած միևնույն ժամանակ, որովհետեւ հետազոտությունը իրականում ասնի, որ իմիջից ինքս ես տեսնում եմ շատ եմ սիրում։ Բայց երբ բախվում ես այն խնդիրներին, որ սանողը պարզապես ի վիճակի չէ որևէ տեսակի հետազոտություն իրականացնելու, դա արդեն բավականին դեմոტიվացիա է դասախոսի համար, որովհետեւ լավելի խորանա եւ ավելի հետաձգիր հետազոտական աշխատանքներ արվեն։ Փաստացի շատ դեպք եր եղել են գոնե իմ դասավանդման ընթացքում, երբ որ դու արդեն զգում ես որ դու փաստորեն ստի្វացես եւ գրես եւ վերնագիրը տաս եւ գրականության ցանկը տաս, ասկին ուսանողը պահանջողի դերում եմ միայն։ Դասախոսը չտվեց գրականության ցանկը, դասախոսը չտվեց ճիշտ վերնագիրը, ասկին ես շատ եյի ուզում որպեսզի այդ պահանջ պահանջմունքը գար ուսանողի կողմից։ Եթե ուսանողը գար եւ ասաց՝ գիտեք, ես ես թեմայով եմ ուզում հետազոտություն անել։ Ինձ օգնեք մի հատ հասկանալ, թե որ <hans> ուղղությամ կարող են գնալ։ ը այլեր մի տեսակ միացյալ նահանգներում որովհետեւ դասախոսը այդքան շատ ակտիվ մասնակցություն ունի ես դա այդպես զգացի գոնի որտեւ ես եմ մի կիսամյակել եմ եղել նույն համալսարանում ուրիշ դպրոց ուրիշ ֆակուլտետում եմ եղել ելի հետազոտող հիմնականում ես դա չեմ զգացել որ դասախոսսի ուսերին է մնում այդ ամբողջ հետազոտությունը վարելը ունեն իրենք ժամեր որ դու նախապես գրանցվում ես դասախոսի մոտ գնում ես սրուցում եք հետազոտությունից եւ այլն ընդհանրապես դասախոսը քեզ ողորթող ֆասիլիտատոր ասված։ Ֆասիլիտատոր, ասենք այս օкնու ողորթող, բայց այն որ դասախոսի ուսերին մնա այդ հետազոտական աշխատանքը, ես չզգացի եւ չտեսա նմանատիպան, եւ չեմ էլ կարծում որ ամերիկյան համասարանների գերզբաղված профессоրները պետք է այդ իրենց այդ ճոխությունը ցույց տան, որ նստեն եւ գրեն, եւ հանուն ինչի պետք է գրեն ես փես ասենք։ Եվ հետակրկիր նաեւ ուսեցի ես հասկանալ, իսկ դեպրոցներում ինչ է կատարում։ Միգուցե դա դեպրոցից է գալիս հիմքը որ ուսանողն արդեն գրեթե պատրաստ է հետա ազդություն անելու։ Պարզապես թեմային շուրջ է զրուցում դասախոսը այդ եւ այլն։ Հնարավորություն ունեցա իմիջալ ծրագրի շրջանակրում ես պետք է կառավարական աշխատանքանան եւ համասարանին ներսում եւ համասարանից դուրս համայնքում։ Եվ երբ հնարավորություն ընձեռվեցին ես բա, բրոդմոր տարական դպրոց գնացի, որ հետաքրի մի միջոցառում էին անում, հետազոտական շափատեր կոչվում։ Ինչ հատ հետաքրիից ինչ են անում տարական դպրոցի աշակերտները։ Ուրեմն մեծ դալիճեր, եւ ամենան հավանականությամբ ֆիզկուլտուրայի դալիճեր, որտեղ այդ բոլոր ծրագրերը ցուսադրված էին։ Ոս աշակերտների չկան դասին, մենք կոչում ենք shadow judge, այսինքն մենք ծստվերային դատավորներ էինք, մենք անմիջապես դատավորներ չենք, ժյուրին չենք, ավելի շուտ ժյուրի ասեմ, ոչ թե դատավոր։ Անց մեծ նախագծային աշխատանքների շարքերով եւ որ նախագծային աշխատանքը քեզ դուր է գալիս խնդրում եմ որբիսի հราวիրեն աշակերտը իր տետատից ցույց տա որ հասկանաս ինչի է այս աշխատանքը վերցրել հետազոտության համար ինչպես հասապատարական elementary school տարական դպրոցներտա ես 3 նախագծի համար խնդրեցի որբիսի հราวիրեին առաջին բյուրեղիկներ էր ստացել անկեղծ ասեց որ ծնողներըս օկնել են եւ ինչի՞ն շատ զարմաց որոնք իրենք ունեն գրառումների տետր, որի մեջ քայլ առ քայլ գրված էր նպատակը, քայլերը, ինչպես են հասելը մեթոդը, այսինքն ինչ մեթոդներով են ասել եւ վերջում վերջնաարդյունքը դա Heinz-ը այն էր, որ մեր ուսանողների համար մի գոցե արդեն անհրաժեշտություն կլիներ, ել չեմ ասում դպրոցների համար։ ա, Մեկ այլ աշխատանք, առաջին դասարանցին հrav իրեցին, խոզի սիրտներ ուսումնասիրել, ամբողջ Aryan շրջանառությունը եւ քանի որ ծնողները, սերտաբանները հաջորդը ուզում էր մեկ այլ կենդանու սիրտ ուսումնասիրել, ոչ թե որ կմեծանալ եւ կսել մարդու սիրտը ուսումնասիրել։ Հասկանում եք, ես հիացած եի parzapes, եթե մենք կարողանանք նույնիսկա պետք է մանկապարտեզից սկսել ամենից կարելի է դս արկել համապատասխան մեր այսպես ասած աուդիտորիա եթե մանկապարտեզում ենք ավելի հեշտացնենք այդ բայց խնդիր դնենք մեր երեխաների առաջ փորձենք հասկանալ ինչ քալը սովորեցնել հետազոտություն անել այո հետազոտություն կատարելը որտե՞ղ է նա բարձագուն ուսումնական հաստատություն գնալուց արդեն արդեն էք մտածած լինի ետազոտություն անելու գործի մեջ իմիջաբար ցავելին ասեմ որ միացան նանգներում բոլոր համասարանում ինչքանով որ հաճրել եմ ես մի քանի նանգներ եղել եմ բոլոր դպրոցներ համասարանները կներեք ունեն իրենք անվանում են writing center ասեն գրելու կենտրոն բոլոր որտեղ ուսանողը եթե խնդիր ունի գրելու հետ կապված, ցանկացած՝ data կլինի CV գրել, data mm -hmm. կլինի մոտիվացիոն նամակ աշխատանքի համար, բաժանված են դրանք բոլորի։ Կլինի հետազոտական աշխատանք, որ դժվարանում, escalation մարտիկ, միջոց ասեմ, որ ուսանողների ներգրավածությունն շատ է շատե ովքեր աշխատում են այդ կենտրոններում, ուսանողները mm -hmm. բարձր կուրսերի եւ կարող է լիարժեք աշխատել։ Այսինքն դուրս է գալիս այդ պատասխանատվությունը շատ մեծ դասախոսի ուսերից դու ինքնուրույն պրպտելով հասում նրան, որ դու կարող ես հետազոտություն կատարել, եթե դու դերևես ունես այդ մեծ խորշերը, որոնք պետք է լցնես, որը շատ բացակայ մեծ հավոք սերտի ներ իրականության մեջ։ Ես դա առաջարկեցի անկեղծ ասած, եւ պետ համասանում եւ եվրոպական համասանում եւ, և, և, և դասավանդում եմ, որ անրաժեշտություն է դա։ Մի քանի դասախոսների ցանրաբեռնվածություն պետք է մի քիչ թեթևացնել, այդ մարդկանց նաև պետք է ներգրավ ներգրավածություն ապահովել mm -hmm. այդ գրելու կենտրոնում հիմնել, ստեղծել, որովհետեւ դրանք էլ օգնորդեն, որովհետեւ դասախոս այդքան ցանրաբեռնված չլինի իր կազմակերպչական մեջ դասավանդման, բայց ինչ-ինչ պատճառներով կարծում եմ որ terrorist չկա Հայաստանում այդ ճուն ենք մենք terrorist, այդ փորձը որ ունենք հադուկ կենտրոն, որտեղ ուսանողները գտնան եւ իրենց բոլոր գրելու այդ կապը խանդիներին լցումներ կգտնեն։ Անի դուք ուզում եիք պատմել ձեր հետազոտական աշխատանքի սկզբի մասին ուսումնասիրությունի պատմության թե թեմաներով մեր իեզես ընթատեցի ասի ասացի դեր կանրադառնանք հիմա ժամանակն է այո դու ես տեսնում եմ որ դուք ձեզ այդ վերելեք գիրքը հաղթեցին ապրելով ուզում եմ ուզում եմ սկսեք պատմել թե ի՞նչ գիրք է ինչպես մտա հաղացված եւ ինչ հետազոտական աշխատանքի հիմնար վրա է ստեղծվել դու իմիջիալս ասեմ որ երկար եմ քանցել երկար ճանապարհ եմ անցել ոչեոր գիրքը եղել է իսկ 2012 թվականին ասում ճակատագրական եղավ իմ համար որովհետեւ ես ոչ միայն իմ պրոֆեսոր ուղղորդ мам սկսեցի ուսումնասիրել էլ հայկական հարցը եւ առաջին այսպես ասած ալիքի ֆեմինիստների ներգրավվածությունը դրա մասին երբեք չի մտածել, կա բավականին մեծ գրականություն ուսումնասիրել եմ, աշխատանք եմ կատարել։ Հետո 2019 թվականին ես վերջապես հանգեցի նրան, որ պետք է հետազոտություն անեմ։ Ես անձամբ ժողանգեմ երկու որթերի, ովքեր մեծացել են Պոլիգոնում, Ալեքսանդրապոլի Ամերիկյան որթանոցներում, 34 ժողանգերի եմ գտել, ուսումնասիրությունն եմ իրենց վերցրել եւ նաեւ կատարել եմ հետազոտություն արխիվային Ուրբանոցի 34 այո Սեվերսկի պոստ, կազաչի պոս և պալիգոն, հիմա Գյումրիում են այդ երեք Ուրբանոցների աղջիկների գինը կնոջ մասին աղջիկների ժառանգներին եմ գտել индуստրիին և թորներին, ովքեր կիսվել են իրենց պատմություններով, որի շարունակությունը ելեղավ Արմատ Եփտիլ ծրագիրը, որը մենք այս այս տարի հաջողությամբ արեցինք, ինչում ներբովանդակությունը, որ ես ինը դպրոց որպես пиլոտային ծրագիր արեցի, ինը դպրոց գնացի Երևանում, քանի որ դերվես ֆինանս չիքա շրջանները ներգրաված չէր, որտեղ խոսեցին գրքաստեղծման, հետազոտություն անելու կարևորության մասին եւ հրավիրեցին մրցույթի, շարադրությունների մրցույթի, ստեղծագործական մրցույթի կարող եմ ասել, որտեղ մեր աշակերտները 8-ից 12-րդ դասարանի աշակերտները քիզվեցին իրենց արմատներով, ինչ պատմություններ ունեն, ինչ արմատներ ունեն, իշարարակ։ Իրենց պատմում իրենց հա նախիների։ Այո, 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 ունեցան 28 մասնակից, 28 հետաքրքիր պատմություններ եւ մայիսի հունիսի կներեք 12-ին եղավ մեր մրցույթը ակաբաղ աշխությունը եւ եղավ նաեւ մեր այսպես ասած ամփոփման ծրագիրը շատ հուզիչ էր բավականին հետաքրքիր բացահայտումներ իրենց համար արեցին եւ ամենակարեւորը կատարեցին հետազոտություն այսինքն խնդիր դրեցին իրենց առաջ ինչ են ուզում Ուզում են բացահայտել իրենց արմատները, ի՞նչ մեթոդաբանությամբ, դրան կլինեն հարցազրույցներ, դրան կլինեն, չի գիտեմ, զրուցների միջոցով արխիվները բացել ու իրենց ընտանիքան դրան կլինեն լուսանկարներ, կլինեն դրանք փաստաթղթեր եւ այլն, այդ բոլորը ի միջալով եթե իհարկե եղել են աշխատանքների մեջ իրենք ներառեցին եւ հանձնեցին։ Այն ես ուզում եմ իմանալ, այդ այդ աշխատանքների, այդ մրցույթի միջ, ծեր հաղթեցին ապրելով գիրք դերակա, իրենք ճանոթանում են սրան, ես դեպրոցներին մեկական օրինակ՝ իմ ազգագրությամ հանձնեցի, որպես որ իրենք նաև կարդան, որտեղ ես ասի, որ սա իմ ընտանիքի պատմությունն է։ Ես սկսել եմ նաև իմ տատիկի պատմությամբ, ես գրքի մեջ նաև իմ տատիկի պատմությունն էլ, եւ ուզե քաջալերիցի, որպեսզի իրենք էլ փորձեն բացահայտել իրենց ընտանիքի, իրենց ընտանեկան պատմությունը։ Ինչ է ցալիս դա։ Արմատներին գնալը, ծանոթ լինելու հա արմատների պատմությանը, ի՞նչ է տալիս հա պատանուն երեխային։ Գիտեք, ես ես իրենց հետ անկեղծ եմ շատ, երբ որ զրուցում ենք, հանդիպում ենք եւ ասում են, որ գիտեք, ես շատ ցավ եմ ապրում, որ ես իմ հայ, հայ, իմ հայրենիքի պատնությունը լինելով գիտությանի տեխնաց ու կրթված մարդիval, լավ չգիտեի։ Եվ այս գիրքը գնելու ընթացքում ես այնքան շատ բացահայտություն, բացահայտումներ արեցի, որ հիմա ես շատ ավելի ぴնդ եմ հողին կապած իմ կան թե առաջ։ Առաջ ես ինձ համարում էի մոլորակի մարդ, ցանկացածտեղ կարող ունեմ, լեզվի խնդիր չունեմ, ու փորձառությունն աանգներում ինձ համար մեծ հնարավորություններ էր բացում, բայց զարմանալի մի բան քերքի վրա աշխատելուց հետո ես հասկացա ես ոչ մի տեղ չունեմ այլևս գնալու եւ ես դա բացահայտ կերպով կարող եմ հայտարարել իսկ ես, ես ուզում եմ որպեսզի եկեք եկ, մի հայտարարեք որովհետեւ շատերը եթե միտի մտածեն որ ահա արմատներին դառնալով կամ արմատներին ցանոթանալով ուրիշ ոչ մի տեղ չեմ ունակ գնալու դե արմատների հարցը չի ավելի շատ դու բաց հայտում ես քո երկրի պատմություն ու հասկանում ես որ դու պետք է տեր կանես քո Անի որքան տեղյակ եմ նաև հաստագրական ֆիլմը նկարահանվում հա քրքի Այո փաստագրական ֆիլմը նկարահանում եմ իբրեւ հոկտեմբեր ամիսը հուսան պատրաստ կլինի ընդ ցախկա քաղեն կարել 34 պատմություններից ամնահետա քրքիդները ըստ ռեժիսորի կարդացել են թերցել են գյումրիում կլինեն սկզում նկարահանումները հետո արդեն կլինեն Երևանում դա կարծում եմ որ շատ ավելի մեծ աուդիտորիա կգ라վի որտեղ ընդամենը 200 օրինակ է գիրքը տպագրվել mm -hmm. իսկ դա ինձ թվում է որ ավելի շատ մարդիկ դիտեն զուտ նպատակն այն է որ որպեսի մարդիկ չմորանան այս արմատները եւ թեկուզ կանգառն են եւ մի բա մտածեն ուреньք գնում ինչքանով են կախած մեր արմատներին եւ արцоգ խորնեն մեր արմատները թե չէ մեր հողի մեջ մեր հողի մեջ են թե չէ Անի շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Մեր ժամանակը սպառվեց, իհարկե, նաև էս եթաքի զրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր գիտության ու կրթության խնդիրները ամենատարբեր դիտանկյուններից։